Պարոն Չիչյան, երկրի անարդարության սովի պատճառը պարզվում է դատավորներն են, երբանից եւ ինչպես պիտի վերանայեք ձեր աշխատանքը։ Ինչու եմ այս հարցը տալի, որտեղ Նիկոլ Փաշինյանը վերջին կառավարության լրագրողների հետ հարցի պատասխանի ժամանակ ասում է բոլոր կաշառակեր դատավորները բռնվելու են, երագլուխ մաֆիայի դերը կարգում հաշիվ տվեք ձեզ, ինչով եք զբաղված, դիակի մոտ ասում է բռնում են, հետո այդ դատարաններում արդարանում են։ Հիմա երբանից եւ ինչպես պետք է վերանայեք ձեր աշխատանքը, որտեղ ըստ էության երկրում անարդարության եւ սովի պատճառը դուք եք դատավորները։ Նախ մեկ անգամ եւս առիթ ունեցել եմ նմանատիպ հարցերի պատասխանելու, նշելով, որ քաղաքական իշխանության ղեկավարի հայտարարությունները նախ դատավորը իրավունք չունի վարքագծի կանոններով կաշկանդված լինելով մեկնաբանելու, ենթադրում եմ քաղաքական հայտարարություններ գործադիր իշխանության ղեկավարը, բայց եւ այն ամենայնիվ նաեւ համաձայն եմ այն մտքերի հետ, որ ցանկացած պաշտոնյա, որ լիազորցնի չարաշահապան զբաղվում կամ առերույթ այլ կոռուպցիոն դրսևորումների մեջ է գտնվում, պետք է իհարկե պատասխանատվության ենթարկվի։ Ինքը ասում է դատական համակարգը կոռումպացված է, համարում է դատավորներին ոմանց շատերի նախկիններից մնացած կաշառակերներ, ասում է փող են վերցրել, Գագիկ Ծառուկյանին արդարացրել են, այստեղ էլ քաղաքական հայտարարությունները գնահատական է տալիս, հանցակի մասին է բարձրացնում։ Խնդիրն է, որ այդ հայտարարություն կատարողը քաղաքական մարմնի, քաղաքական իշխանության ղեկավարը եւ բնականաբար ցանկացած հայտարարություն պետք է նախ առաջին դիտարկել որպես քաղաքական գործի հայտարարություն, բնականաբար այլ մեկնաբանություններ չեմ կարող տալ, որովհետեւ նախ ինչ ազդակ եք ընկալում սա, պարոն։ Ասում եք ձեզ հաշիվ տվեք, ինչով եք զբաղված։ Հիմա դուք ձեզ ինչ հաշիվ, ոնց պետք է ձեզ հաշիվ տակ եւ որպես ազդակ չեմ ընկալում որևէ կերպ, ես իմ աշխատանքը նույն կերպ շարունակում եմ, մինչեւ այդ հայտարարություն կատարել, հայտարարությունից հետո էլ հիմա էլ չեմ կարծում նաեւ որ դա ինձ է վերաբերվում։ Այս պայմաններում դատական իշխանության անկախությունը ոնց պիտի ապահովի պարոն Չիչոյանը, հաշվի առնելով, որ իշխանության ներկայացուցիչը արդեն տևական ժամանակ բարձրաձայնում է դատական համակարգի կոռումպացված լինելու, դատավորների վարքի հետ կապված ընդհանուր գնահատական է տալի, ասում է դիակի մոտ տեսնում է, դիակի մոտ կանգնած բնում են, հասնում են դատարաններ արդարացնում են, հաշիվ տվեք ձեզ, ինչով եք զբաղված։ Հիմա պարոն Չիչոյանը իրենք ոնց ձեզ պետք է հաշիվ տալ, որ օրինակ Նիկոլ Փաշինյանի սրտի դատավորը դառնաք, մեթոդ ունեք։ Դատական իշխանության առասարակ անկախության երաշխավորը ցանկացած դատավորը ինքնուրույն ինքը առանձին վերցրած պետք է իր վարքագծով իր գործելակերպով այնպես անի, որ դատական իշխանության նախ անկախությունը պահպանի, հետո հեղինակությունը բարձր պահի, բնականաբար նաև Բարձրագույն դատական խորհուրդը որոշակի գործառույթ ունի այդ մասով։ Ես իմ մասով կարող եմ պատասխանել, այնպես եմ աշխատում, որ այդ հեղինակությունը իշխանության անկախությունը բարձր պահեմ, մնացածի մասով դժվարանա պատասխանել։ Ներողություն է անում, որ ըստ էության իշխանությունների բոլոր համկարույց գործերով բոլոր շատ հայտնի գործ, օրինակ նույն Կարոն Փաշինյանի որդու քրական գործը, ինչպես օրինակ զինվորի մայրիկի նկատմամբ իր դրսևորման պարոն Չիչոյանի անունը հրապարակած։ Այսինքն պարոն Չիչոյանը լինելով ԱԱՑ տնօրենի մտերիմ ընկերը, ըստ էության Երևան բավական երիտասարդ տարիքի Երևան քաղաքի դատարան նախագահ դարձավ, ըստ էության պարոն Չիչոյանը խնդիր չունենա, որովհետև պարոն Չիչոյանը համարում է իշխանությունների սրտի դատավոր։ Չէ, ձեր մատնանշած կոնկրետ գործով նաև Վճռաբեկ դատարանի որոշում կա, խորհուրդ կտամ ծանոթանալ ազգուշ հարցը պատասխանեմ, կասեք ազգուշ մարտիրոսյանի վերաբերյալ որոշում կա, որտեղ Վճռաբեկ դատարանը շատ հստակ նշել է, որ առաջացիային դատարանի ակտը իրավաչափ է եղել, այնպես չէ միայն առաջացիային դատարանը նման գործով նման որոշումներ կայացրել, նման խնդիր բացարձակապես չկա։ Պարոն Չիչոյան, Նիկոլ Փաշինյանն ասում է Սամվել Կարապետյանը, Ծառուկյանը, երագլուխ մաֆիայի ներկայացուցիչները պետք է նստեն։ Սա ճնշում է դատական համակարգի վրա, օրինակ մակագրում է ձեզ Ռոբերտ Քոչարյանի կալանքի միջնորդությունը։ Լսելով վարչապետի այդ հայտարարությունը, ձեր գործողությունները ո՞րն է լինելու։ Նախ ես մեկ անգամ Տիկի Մանուկյանին կարծես պատասխանել եմ այդ հարցին, որ ցանկացած երևույթից եթե դատավորը ճնշվող լինի, ցանկացած նույնիսկ ճնշման ոչ ենթակա հանգամանքից կարող է ճնշվել, անձամբ ինձ այդ հայտարարությունները չեն ճնշում, չգիտեմ այլոց մոտ ոնց այդ параգայում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները դատավորի չեն ճնշում։ Չի ճնշում, որովհետև ես դա անցալում եմ պես քաղաքական հայտարարություն, ոչ թե ինչ-որ այլ կերպ հրահանգ, որ կարող է ինչ-որ այդ գործով նման ինչ-որ ցանկալի որոշում կայացնել։ Շատ է, պարոն, ներողություն, պարոն Չիչոյան, երեք Փաշինյան լրագրողներից ասում եք, գնացեք պարզեք դատավորներից ով ում փեսան է, ով ում փարսն է, հիմա դուք ում փեսան եք։ Կապ չունի դատական իշխանությունը։ Ձեր հորեղբայրը, բայց դատախազ է, այսինքն Չէ, հորեղբայրս չի դատախազ։ Ձեր հայրիկը խազ է, հորեղբայրը դատախազ։ Այսինքն ինչ-որ համակարգում, հա, կարծես թե հայր, որդի Այս կապը շեշտում է պարոն Չիչոյանին դառնալ։ Չեմ կարծում դատախազ ինչ-որ ձև կարող է օգնել դատավորին նախ դատավորը դառնալ, հետո նաև դատարանի նախագահ դառնալ, գործառույթները լրիվ տարբեր են։ Պարոն Չիչոյան, ձեր ընտրությունը բավականին ուշագրավ հանգամանքներում է տեղի ունեցել, դա ակնհայտ է։
նախագահը չէր ստորագրել, հետո եկան ԲԴԽ, ըստ էության ԲԴԽ-ն ստորագրեց, բավականին ուշագրավ հանգամանքներում եք դուք դատարանի դատավոր դարձել, եւ այս հանգամանքները ըստ էության եւ հանրության եւ լրագրողների ոչ կասկածի տեղիք է տալիս, ինչպես երիտասարդ ազնվորությունը, որի նախագահը բարեվարության մասով բաներ նկատեց, չստորագրեց, եկան ԲԴԽ-ն շատ հանգիստ է որ ստորագրեց անցավ եւ արդյունքում հետագայում լինելով ԱԱԾ նաեւ դուք չեք եկել ԱԱԾ տնօրենի ընկերը նշանակվեցիք Երևան քաղաքի դատարանի Ես ձեզ առաջարկում եմ ծանոթանալ Բարսագույն դատական խորհրդի նմանատիպ որոշումներին, հավատացնում ձեզ, որ իմ դեպքը եզակին չի, էլի դատորն է եղել, որ խորհրդի արձանագրությամբ են նշանակվել, ընդ որում խորհրդի որոշմամբ ընդհանրապես խորհուրդը արձանագրում է դատական օրենսգիր սահմանադրական օրենքի իմաստով դատավորի հրամանագիրը համարվում է ստորագրված, այնպես չէ խորհուրդը որոշել է նշանակել կամ չնշանակել, այլ երբ չուներ խորհուրդը, քան նման արձանագրում անելը, դա է խնդիրը։ Օրենսդրական կարգավորումը շատ հստակ է։ Երբ Փաշինյանը դատական համակարգը այսպես որակումներ է տալիս, չի հեղինակացնում այդ հայտարարություններով։ Ես էլ եմ նշում, չպետք է դատական իշխանության հեղինակության բարձր ցածր լինելը կապեք քաղաքական մարմնի ղեկավարի կամ քաղաքական գործչի հայտարարությունների հետ, հենց բուն դատավորները պետք է իրենց վարքագծով գործելակերպով դատական իշխանության հեղինակությունը բարձր կային կամ հակառակը գործելակերպով այնպես անեն, որ իշխանությունը ավելի ցածր դիտարկի որպես հեղինակությունը։